Սևանցի 15-ամյա աշակերտի ծնողները պնդում են, ուսուցչուհու կախիչով հասցրած հարվածից հետո անչափահաս տղայի աչք նկնակապիչից դուրս է եկել, մինչդեռ Սևանի առաջին Ատյանի դատարանն այսօր վճռել է վերջինիս ընդամենը 200,000 դրամով տուգանել։ Ուսուցչուհի Հասմիկ Մարկարյանն այսօր մեղավոր է ճանաչվել անզգուշությամբ առողջությանը ծանր վնաս պատճառելու հոդվածով միայն։ Տուժողի փաստաբան Ռոբերտ Բեջանյանը պնդում է, վնասը հասցվել է ոչ թե անզգուշությամբ, այլ կանխամտածված, համապատասխան պատիժն էլ ոչ թե տուգանքը պետք է լիներ, այլ երկամսյա կալանքը կամ մինչև 10 տարվա ազատազրկումը։ Հիմնավորեցինք մենք ապացույցներով դատաքննության ընթացքում, որ ուսուցչուհին ասել էր կտամ կմտնես պատի մեջ, ու երկու անգամ այդ հագուստներով լի կախիչը հրել էր երեխայի դեմքի ուղղությամբ։ Այն դեպքում, երբ որ այդ երեխան եղել էր կախիչը և պատի արանքում, ասինքն նույնիսկ փախնելու տեղ չի ունեցել, ասինքն զրկված է եղել պաշտպանվելու հնարավորությունից։ Ինչ է ստացվում, որ կարելի է ցանկացած մարդու աչքը հանել, այն էլ երեխայի աչքը հանել և 200,000-ով պրծնել։ Մեղադրյալի ամուսինը, հիշեցնենք, Սևանի ոստիկանության բաժանմունքի նախկին աշխատակից է։ Փաստաբանը պնդում է, Սևանի հարակից գյուղերից է նաև մեղադրանքը դատարան ներկայացնող ու գործի նկատմամբ հսկողություն սահմանող դատախազը։ Բեջանյանը սա կասկածելի է համարում, ասում է, նույն համայնքում են աշխատելու գրեթե գործընկերներ են։ Տուժողի հայրը, Կարեն Խաչատրյանը, ազատության հետ զրույցում ասաց, երեխային դպրոց են ուղարկել առողջ, բայց տուն ընդունել հաշմանդամ դարձած, ընդգծեց, ներպետական ատյանները սպառելուց հետո դիմելու են եվրոպական դատարան։ Ես մինչև էր գնալ եմ մինչև եվրոպական դատարան, թող մեր բոլոր օրգանի աշխատողները հասկանան, որ դա իրանց համար բիզնես չի, դա օրենք է, որ պետք է կիրառեն ճշտությամբ։ Մի երկու դասը տվեցին, սխալ ցուցմունք տվեցին, որ երեխեն մտամասել է, որ ավելի է, որ ես եմ մեղավոր, բայց նման բան երեխեն չի ասել, լիքը մարդիկ են եղել այդտեղ։ Իսկ եթե դուժողը ինչ ասում, դա արդեն իրանց ոչնչ անգամ չի հետաքրքրում։ Դեպքը տեղի էր ունեցել անցած տարի, ազատության հետ զրույցներից մեկում արդեն երկու անգամ վիրահատված Մեսրոպ Խաչատրյանը պատմել էր, ինքն ընդամենը մոտեցել էր կախիչին, որպեսզի բաճկոնը հագնի, բայց ուսուցչուհին բարկանալով, որ թույլտվություն չի վերցրել իրենից, ծանր և սուր ծայրերով կախիչը հրել ու գցել է վրան։ Ֆիզիկայի ուսուցչուհի Հասմիկ Մարկարյանն էլ ազատության հետ զրույցներից մեկում պատմել էր, գրատախտակի մոտ կանգնած աշակերտի հետ խոսելով, հետ քայլով մոտեցել է կախիչին և չի պատկերացնում, ինչպես կարող էր կախիչն ընկնել իր վրա, վնասելով նաև երեխային։ Ցույցնա չեմ կարող, որ ես իրան պայեմ։ Ասես մի հատ թափ տվեցի, կախիչը ընկավ տեղը, ու ասես ոնց որ ալի կանստեր միջով, վախեցած ձեռքս թողեցի, ուրեմն միջև հետ էլ բան լսեցի, վայ աչքս։ Կրացա նայեցի, տեսա Մեսրոպը, ասես բերանքսի վայր ընկած է, ես չեմ հասկանում ինչի անգել։ Հետո որ տեսա ստեղի ծառուն ա գնում, մի չգիտեմ ինչ ձևով գժացել եմ Մեսրոպ, նույնիսկ կարելի ասել անասնական ձայնով, իմ ձայնից երեխեքը լրի փախանտուս։ Ես անենց ահավոր պահեր եմ ապրել ստեղ մենակ, ես գժվում է, չգիտեմ ինչ է անում։ Փաստաբանն այսօր ասաց, մեկ տարի անց ուսուցչուհին դատարանում առհասարակ հրաժարվել է հարցազրույցում ասված այս խոսքերից ու պնդել, կախիչն աշակերտն է գցել վրան։ Տուժողի փաստաբան Բեջանյանի խոսքով դատարանը մերժել է նաև գործի ելքը որոշող փորձաքննություն նշանակելու իրենց միջնորդությունը։ Ըստ այդ փորձաքննության պետք է պարզվեր, թե ինչպես է կախիչն ընկել աշակերտի վրա։ Աշակերտի հայրն էլ վրդովված է, դեպքից մեկ տարի է անցել, ուսուցչուհին անգամ բանավոր ներողություն չի խնդրել։ Աշկով դժվարության դպրոց այցելում, ինչքան հնարավոր է սովորում, դասատուների վերաբերմունքից էլ դժգոհ երեխան, դե ցածր են գնահատում, բնականաբար չի կարող երկար կարծա դասերին, չի հասցնում էլ ոնց որ